Sa hivanda senyake? Sa mekuslasna senyakna. Shat lav. Hivan neri hamar? Nayev, yete karikalenum, sa hivanda karogan. Ay, bas yes hivan chem. Bas hima inkha hivanderi hamar nakhat. Bas yes hivan chem. Դեթի չգիտենք մենք, ձեզ վերել են մեկուսացնում։ Բայց սենյակ դուրը ուր է գնում։ Ստեղելի պալատներ կա, չէ, մնացած տեղը դուք մի նկարահանեք։ Բայց տուալետ, բան ո՞նց է լինելու։ Կա, ստեղ կա։ Օբշի տուալետ, ա՞, ո՞ն է, մատ այդ օբշի տուալետը ցույց տվեք, էլ տեսնեմ։ Իմ բնակության վայրը ո՞ն է։ Հա, նկարահանումը ուրեմն հիմա անջատը քեզ զուխանալու։ Չէ, ընդհանուր մի նկարահանեք, որտեղ։ Չէ, ոնց ընդհանուր, ես տեղի բնակվում չէ։ Հա, սենյակը օքեյ, մեկ էլ ասա տուալետը ո՞ն է։ Չէ, բայց ո՞նց եմ գնում տուալետ, դա իմ անա։ Ես ցույց կտամ։ Հա, դե գանց, ցույց տվա ճանապարհը։ Չէ, ո՞նց է նկարահանը, բայց չտեսնակ որ դեմ ես ապրում։ Ինչ է կատարվում այստեղ։ Ընդեղնա։ Էս ինչ մեկուսացան վայր է։ Այս զուգարանը մարդ պաշտա։ Շատ մարդու։ Ինչի համար այստեղ փող եք լվանում։ Ձեր ենթադրությունները դուք մի բան։ Ինչքան լվացիք, ինչքան փող անցեցիք գումար։ Դառնու դուք փոստեր։ Հիմա որ դուք եք դերեցին չի պետք։ Այս հիվանդները խոխճերը տանը մահանում էստեղ, ինչի՞ չեք գերում պահում։ Հիվանդներին ինչի՞ չեք բերում հիվանդանոց, հիվանդասենյակ։ Էսի հիվանդասենյակներ ո՞նց։ Հիվանդասենյակները լրիվ դատարկ են, հարգելի քաղաքացիներ, նայեք։ Հիվանդասենյակները դատարկ, հիվանդները մահանում են։ Կիսարոդը չեն տալիս, հիվանդները մահանում են։ Էս գազան մարդասպանները։ Հիմա դուք դերս։ Հեսա։ Ահա։ Նայեք, բոլոր սենյակները դատարկ են։ Հիվանդասենյակներ են այստեղ։ Բոլորը հիվանդասենյակներ են։ Դատարկ մարդ չկա։ Զուգարանը նայեցի, խնդրում եմ դուրս եկեք։ Նայեցի, սա հիվանդանոց է, հարգելի հերթ։ Հիմա դուք մեկուսանում եք, թե ոչ, դա ես ոնց հասկացա։ Ես կորոշեմ։ Ես կորոշեմ, ես հիվանդանոցում չեմ պատրաստվում մեկուսանալ։ Այսինքն հրաժարվում եմ։ Սա մեկուսարան չի, սա հիվանդանոց է, նախատեսված հիվանդների համար, ես հիվանդի տեղը չեմ կարկելու։ Ես ասեցի, սա հիվանդանոց է հիվանդների համար, իսկ դուք հիվանդներին տանում եք, չգիտեմ որտեղ եք պահում։ Ես ավանի հիվանդանոցում եմ այսօր եղած, այդ անմարդկային պայմաններում։ Սա սարքել է փաստորեն, փողը լվանում եք, այդտեղ մարդկանց գրանցում եք որպես մեկուսացված մարդ, գումարը դուրս է գրում։ Նման բան չկա։ Ահա։ Շատ մտածածն է, ինչի են դատարկ է սենյակները։ Ինչի են դատարկ է սենյակները, հիվանդանոցները լեփլեցուցել դատարկ։ Մեկուսացման չեք եկել հիմա հարցազրույց։ Ինչու են դատարկ հիվանդասենյակները։ Նախարարություն կդիմեք ձեր հարցին, լավ կպատասխանեմ։ Շատ լավ, շատ լավ։ Ես մեկուսացման հարցից բացի, հարցին պատասխանեմ։ Thank you.